Բարի երեկո, հարգելի հյուրեր, շատ շատ սիրելի բարեկամներ, այսօր շատ կարևոր և ուզիչ օր է մեր ընտանիքի համար, տեղի ունենում մեր ընտանիքի հոր Ռոբերտ Քոչարյանի գրքի հայկական տարբերակի շնորհանդեսը։ Մենք անչափ ուրախ ենք, որ գիրքը գրվեց և արդեն իր սեփական կյանքը ունի։ Տարիներ շարունակ մենք փորձում ենք համոզել Ռոբերտին, որ նա մի գիրք գրի և կիսվի իր հիշողությունների հետ։ Նա չէր համաձայնվում, ասելով, որ ինչպես գրքում է գրում, նա չի սիրում փորփրել անցյալը։ Բայց գիրքը գրվեց, եկավ մի պահ, երբ ինքը շատ, շատ լուրջ սկսեց մտածել այդ մասին և գրեց գիրքը։ Դա տևեց մոտավորապես 3 տարի։ Կարծում եմ և համոզված եմ, որ շատերը ձեզանից արդեն կարդացել են գիրքը և համամիտ կլինեն ինձ հետ, որ գիրքը շատ հետաքրքիր է և հեշտ է կարդացվում։ Այո, չես ուզում խոսել, դե լավ, դու հետո կխոսես, դու կնա։ Եվ գիտեք, գիրքը հետաքրքիր է այնքան, որ նույնիսկ անընդհատ ուզում ես, ինչ կլինի հետո, ինչ կլինի, և լեփլեցուն է այնպիսի փաստերով, որոնք միջև այդ չէ, մենք չենք իմանում այդ փաստերը, և շատ հետաքրքիր է, որ Ռոբերտը իր էությամբ, իր բնավորությամբ շատ բաց մարդ չէ, բայց ինքը այնքան բացվեց այդ գրքում, այնքան բացեց իր ներքին աշխարը, որ նույնի զարմանում ես։ Օրինակ, առաջի հատվածներում, որտեղ ինքը նկարագրում է իր մանկությունը, նա այնքան սիրով է գրում Ստեփանակերտի մասին, Ղարաբաղի բնության մասին, որ զարմանում ես, նույնիսկ գեղարվեստական ինչ-որ մի բան կա, ոչ կա այդ ամենի ինչ։ Նա սիրով գրում է իր ընտանիքի մասին, իր ծնողների մասին, իր քույր Իվետայի մասին, Իվետայի ամուսնու Կիմայի մասին, որը շատ մեծ ազդեցություն թողեց իր վրա, իր սիրելի, իր շատ սիրելի եղբոր Վալերայի մասին, որը ցավոք սրտի այսօր մեզ հետ չէ։ Եվ ես պատկերացնում եմ, ինչ հզոր հեռարան կլիներ այսօր Վալերան իր եղբոր համար այս դժվար օրերին։ Սիրելի բարեկամներ, մենք պաստորին այսօր մենք անցեկացնում 2-րդ պրեզենտացիան, գրքի հայերեն տարբերակը։ Առաջին պրեզենտացիան, առաջի շնորհանդեսը կայացել է Ստեփանակերտում հունվարի 26-ին։ Եվ ես ցավում եմ, որ այս 2 շնորհանդեսներին գրքի հեղինակը չի կարող մասնակցել, դուք լավ գիտեք, բայց պատճառը որն է, նա այսօր Ապորինի անազատության մեջ է, բայց միևնույն է, նման միջոցառումներ մենք պետք է անցկացնենք, որովհետև ծնվել է մի գիրք, որը իրավունք ունի ապրելու իր սեփական կյանքով։ Գիրքը խորհուրդ ունի, և ես կարծում եմ, որ շատ օգտակար կլինի մեր երիտասարդների համար։ Նա կարող է սովորացնել, ինչպես, ինչքան ճիշտ է, ինչքան կարևոր է սիրել հայրենիքը, այնքան մեծ է այդ հայրենասիրության ոճը այնտեղ, այնքան է գերադասվում, որ նույնիսկ զարմանում ես։ Եվ երիտասարդները կսովորեն ինչպես պետք է հասնել հաջողությունների, և այդ դարը ճանապարհը միջև հասնելը, դա քրտնաջան աշխատանք է, դա անկում գիշերներ են, դա կորուստներ են։ Ուզում եմ ասել նաև, որ գիրքը և պատմական իմաստ ունի, դա պաստորեն
մեր նորագույն պատմության էջերից մեկն է։ Եվ այնպիսի փաստեր կային, որոնք մեզ ստիպում են ավելի ճիշտ նայել մեր առօրյային, մեր իրականությանը։ Եվ գիրքը չի թողնում, որ մենք շփոթվենք։ Սիրելի բարեկամներ, հիմա ես ուզում եմ, որ մենք միասին դիտենք մի ֆիլմ, շատ կարճ ֆիլմ, 12 րոպեանոց, որը նորից պատմելու է գրքի մասին։ Համաձայն եք, միասին կնայենք, հետո կշարունակենք։